Դա զգա հենք զարդանախշի սխեմա ու թելեր։ Տարբեր գույնի թելերից յուրաքանչյուրն էլ իր նպատակին ծառայեցնելու հմտություն։ Տարիների փորձ ունեցող ու սկսնակ գորգագործների կարծիքն այս առումով միանշանակ է։ Շատ բարդ է, առաջնահերթ շատ բարդ է։ Ամեն մի հանգույց, ամեն մի թելը մի ուզորը մի, մի ծաղիկը մի կամ մի ինչ որ նախշը եղնի, որ նշանակություն ունի գորգի մեջը։ Գորգը պետք է պարզ պատկերացնես, որ կարողանաս նկարչությունդ ենես։ Առաջին դժվարությունը ո՞րն է, որ հանդիպեցիք, մի փոքր դժվար հասկացա։ Կուդուտը։ Կուդուտն է։ Ոշ հենքի դե գործվածքի վրա կուտուդեն կոշը գործվածքը նստի։ Կուտուդը միշնաթելը անցնել է գործելը սկզբից իրանք այս զույգերը գտնելը դժվար է իրանց համար այս ուզորից օգտվելը։ Իրանք մանրամասը պետք է սովորեն, որ մեզ փոխարինեն։ Գյումրու զբաղվածության մարզային կենտրոնի կողմից իրականացվող մի շարք ծրագրերի թվին է պատկանում նաև գորգագործություն մասնագիտական ուսուցման դասընթացների կազմակերպումն ու արդեն վերապատրաստված մասնակիցներին աշխատանքով ապահովելը։ Աշխատանք ունենամ, կսովորեմ լավ եւ աշխատանք ունենամ։ Դիմել եմ զբաղվածության կենտրոն, առաջարկել են ծրագիրեր, ես էլ մեծ հաճույքով եկել եմ։ Մենք էլ մեծ ուրախությամբ աշակերտներ հավաքել ենք Տիգին Ամալիայի օգնությամբ, մի բացել են, մենք էլ աշխատենք։ Ես մեծ սիրով ընտունեցի, որ ես կամ աշխատեմ, կոնե աշխատանք կունենամ։ 18 տարի հիմնարկությունը փակվել է, չենք աշխատել։ Մեզի համար շատ դժվար էր տան պայմաններում նստելը։ Ավարտուն տեսքով ձեռագործն ինչ խոսք եւ քովեստի է արժանի եւ լավ գին ունի։ Բարդ է սակայն այդ ամենին հասնելու ճանապարը։ 22 տարբեր տարիքի մասնակից, հիմնականում երիտասարդներ, ասում են գորգագործի մասնակիտությունն ընտրել են ոչ միայն աշխատանքով ապահովվելու, այլև արհեստ սովորելու նպատակով։ Ինչ որ պատշար ես սիրուն շենքը տեսնես, այդեւե խալին մեծ ինչ ունի իր մեջ, ուժ ունի, որ գործես իր տեսքը տեսնես, իր գեղեցկությունը տեսնես, այդ ձևի ինչ ունի իր բարձրությունը։ Մենակ ուզես, որ գործես, տեսնես քո արդյունքը։ Արեգ Նաս Ինչիջյանն աշխատանքային փորձ ունի, հիմա էլ իր խոսքով ասած ոսկե բիլազուկը ցանկանում է փոխանցել մյուսներին։ Հայկական գորգագործությունը ոչ միայն արհեստ, այլև արվեստ է։ Ամենից մեծնի չենք մեհալից ենք գործերն էլի աշխատին իրան, բացի դրանից ոսկե բիլազուկի գործել։ Արվեստի մեկ ճյուղ է, որ նկարես պդի, ոչ թե բանի կոմպոզիցիա բդենես էլի դու քո աշխատանքդ։ Այդպես ավելի լավ կեղնի, ասենք քո այդ նկարչությունը դեր բոլորը կկարողանան ընկալել, եթե ընկալող աշակերտ եղնի։ Մինչև սեպտեմբերի վերջ կավարտվեն գորգագործության մասնագիտական դասընթացները։ 22 մասնակցից թերմոդիզայն ընկերությունում աշխատանքի կանցնեն առավել աչքի ընկածներն ու գործում հմտություն ցուցաբերածները։ Ինչ վերաբերում է ընդհանուր առմամբ մասնագիտական դասընթացների կազմակերպմանը, նշենք, որ Գյումրու զբաղվածության մարզային կենտրոնի կողմից իրականացվել է ոչ միայն գորգագործության, այլև փաթեթավորման և կարանողի մասնագիտական ուսուցում։ Ծրագրում ներգրավվել է ավելի քան 122 գործազուրկ։ Ծրագրերի ավարտից հետո հիմա ընթացքի մեջ է ապահովելու ենք շուրջ նրանցից մինչև 70%-ի մասնակիցների 70%-ի աշխատանքի տեղավորումը։ Սա նույնպես լավ ցուցանիշ է, ուրախալի է, որ մեր գործատուները արդեն բավական լուրջ ակնկալիքներով և հավատով են դիմում զբաղվածության պետական գործակալություն այն առումով, որ և եթե ավելի արագ կարողանում ենք նրանց ծառայություններ մատուցելու, գտնել այդ համապատասխան մասնագետները։ Իսկ կայուն և ժամանակավոր զբաղվածություն ապահովող ծրագրերի արդյունքում մարզում անցնող 6-7 ամիսների ընթացքում աշխատանքի է տեղավորվել 575 քաղաքացի, 102-ը ձեռք է բերել հիմնական աշխատանք։ Ալա Բաղդասարյան, Խան Հովանիսյան, այսօր։